Վատ լուր ունեմ ձեզ համար, պարոն Հակոբյան։ Այն որ վարչապետի աշխատակազմից գնացել են բան առնելու, ասել են դե եթե կանխիկով կտակ փողը ուրիշ գին, եթե քարտով կվճարեք ուրիշ գին։ Հիմա ես ավելի եմ հակվում, մեր գործընկերներից ռադիկալ հայացքներ ունեցողներ կան, միշտ որ այդ հայտարարությունը անում է, բան տենց բան անցնում, տենց լարում անցնում դահլիճով, այս կանխիկի հարցը պետք է լուծենք։ Ժողովուրդ ինչն է սա, պետք կանխիկ փողը մի հատ կարակ բացատրեք։ Ինչ են անում մարդիկ կանխիկով։ Կաշառք են տալիս, ստվերային առևտուր են անում։ Ասենք ինչ պոզիտիվ բան կա, որ հնարավոր չի անել անկանխիկ փողով։ Բան ծննդին նվեր տալ հնարավոր է, հավելվածով տեղում քարտով փոխանցում ես։ Նվեր, այսինքն ինչ կա, որ նորմալ բնականոն կյանքում, որը սահմանված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, հանրային բարոյականության նորմերով եւ այլն, ինչ կա, որ հնարավոր չի անել անկանխիկով։ Մի հատ հələ գույքագրեք։ Անկանխիկով, որ հնարավոր չի անել։ Չէ՞ մի հատ լուրջ գույքագրեք։ Որովհետև ինչ է նշանակում Երևան քաղաքի կենտրոնում վարչապետի աշխատակազմը գնա առևտուր անի, ասի դե գիտես ընկեր ջան, սենց է մեր մոտ։ Ուրեմն եթե սենց անեք, սենց կանեք, փակեք այդ խանութը։ Փակեք այդ խանութը։ Ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Ստուգելու եմ, չգիտեմ, ասածս ինչքանով է, փակեք այդ խանութը։ Այդ խանութում առևտուր պետքա չլինի։ Իմ վրա են վերցնում անձնական պատասխանատվությունը ու ամեն օր կողքով անցնելու եմ։ Մինչև անձնական թույլտվությունս չլինի, այդ խանութը պետք է չբացվի։ Կզեկուցեք անձամբ։ Քանի սենց խանութի տեղ իմացա, ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Փակվելու է այդ խանութը։ Առևտուր չի լինելու։ Մինչև անձնական թույլտվություն չտամ, առևտուր չի լինելու։ Հաջորդ հետ բջջային հեռախոսների համակարգը արագ ներդնել։ Երկրում չի կարա լինի մտնի բջջային հեռախոս, որի հարկերը վճարված չեն, բացառությամբ ոնց որ պայմանավորվել ենք։ Ամեն քաղաքացի տարեկան կարա մի հեռախոս իր անձնական, թող երկու հեռախոս թող տարեկան մտցնի։ Չէ, որ չստացվի, որ մի հատ իր համար է բերում, մի հատ ընտանիքի, թող երկու հեռախոս թող տարեկան իր բանի համար մտցնի, բայց այդ պետքա մենք կարողանանք վերստուգել։ Ոնց կարելի է ասենց վարվել։ Այսինքն մի ժամ ես կարդում եմ այս ծրագրերը։ Գյուղերը ցեխերի մեջ կոլոլված, ցեխից դուրս են գալիս։ Մի հատ էլ ասում են, հա ինչ են անում, ասֆալտ են անում, էլի։ Որովհետև իրանց պատկերացման մեր քաղաքացին, մեր գյուղացին պետքա ցեխի մեջ ապրի։ Բանի ռեզինի սապոգները մինչև ծնգից վերև հակած տնից դուրս գալու համար պետքա էսա։ Ու այն մարդիկ, ովքեր վարվում են, ոնց կարա երկում տենց բան լինի, որ մտնի խանութ, այդքան համարձակություն ունեն մարդիկ։ Ստեղ պետություն չկա, ստեղ կառավարություն չկա, ստեղ բան պետական եկամուտների կոմիտեի բան չկա։ Էս ինչ ձև է ընդհանրապես։